Սիրելի իմ ժողովուրդ, բարև ձեզ։ Այսօր շարունակում եմ «Հայերի սխալները և ինչ անել» խորագրի ներքո իմ ելույթները։ Կարդում եմ մի բանաստեղծություն, որը բավական ժամանակ առաջ կարդացել եմ, որը գրվել է այն ժամանակից հետո, երբ հայ զինվորին կացնահարեց թուրքը ուրիշ երկրում, ուրիշ մի խաղաղ երկրում։ Եվ այսօր ես կարդում եմ այս բանաստեղծությունը, նորից հիշեցնում եմ ձեզ, գնում եք ընտրության, հիշեք ում եք ընտրելու, ինչի համար եք ընտրելու և հիշեք, թե ինչ է լինելու ձեր գլխին ձեր ընտրությունից հետո։ Հիշեք լավն էլ, վատն էլ։ Ահա և այսպես, ներում չկա։ Այդ ո՞վ է շշնջում անիմաստ բառերը ներման, ներում երբեք ու երբեք ներում չկա։ Ո ոչ, ժամանակն անգամ անզոր է այստեղ, ներում ոսոխին չի լինի երբեք և չկա։ Այդ ո՞վ է հառաչում, բառաչում բառերը ներման, Աստծու անունից մեզ աղոթքներ սովորեցնում, քարոզում, թե թշնամուդ անգամ պիտի ներես և ապտակված երեսդ անգամ պիտի շրջես, որ հիմարիդ նսեմացնեն, ապտակեն նորեն։ Ով որ բառաչում է ապուշ խոսքերը ներման, թող պատկերացնի, թե մի պահ իր աչքի առաջ բռնաբարում են ուժով քրոջը հարազատ, պատռում են որովայնը իր հղի կնոջ ու ցցի են հանում մանկանը դեռ չծնված։ Նայիր, թե ինչպես են հորդ կախել գլխիվար, տես ալեհեր պապիդ կենդանի ուղիղ թաղված, մարմինը գետնի տակ ու գլուխը թողած վեր։ Տես մորթված եղբորդ գլուխը թպրտալիս, որի անկենդան մարմնից հոսող արյունով շուն ասկյարը կեղտոտ ձեռքերն է լվանում։ Տեսնելով եղեռնի դրվածքներն այս փոքրիկ, ներիր, թե կարող ես, ու մի ողբա երբեք։ Ներիր անշուք, անթարթ, անասունի նման, ու մի նկատի, թե կարող ես անասնանալ։ Ինչ, անցյալն էր, պապերն էին թուրքերի, դե պատկերացրու հիմի դու հիմար արարած, թե Սումգայիթում ջարդում են հարազատներիդ, տես մերկացված հորեղբորդ դժոխք քաղաքում, անարգված ու հետույքը խրված կոթը բահի, ու հռհռացող նորագույն ժամանակների անաստված նորօրյա ասկյարներին, Բաքվում ու Գանձակում մորթված ազգականներիդ ու սահմանին թափված մորե մերկ մեր քույրերին։ Այս էլ չազդեց, նորից կներես դու ոսոխին, դե հիմի պատկերացրու քո հարազատ որդուն, անհոգ քնած է մի խաղաղ երկրում, որտեղ նոր թուրքը կացնահարում է նրան, գրկում իր երազանքների երազում, լսիր ոռնոցը այժմյան բորենիների, Բոսֆորի ափերից մինչև հեռու Պակիստան, ու մեզ այսքան մոտիկ մեր կառուցած Բաքվից, թե հիմի հասկացիր, թե այսօր էլ կարենան և կբռնաբարեն ու կկախեն, կմորթեն, նորածին մանկանը կխեղդեն օրորոցում, բաց չեն թողի առիթը և կկացնահարեն, քնած լինես, թե արթուն, ներես, թե չներես։ Անգութ ոսոխը մնում է ոսոխ, ինչ էլ որ անես։ Ու մի հավատա, լավ ու վատ ոսոխ չկա, ոսոխին ներում չկա, ոսոխի սատկածն է լավ։ Ահա այսքանը, սիրելի ժողովուրդ, տարածեք, եթե կարող եք, թող հասնի յուրաքանչյուր հայի։ Ցտեսություն, բարին ընդ ձեզ, բարի ընտրություններ, սիրելի ժողովուրդ։